Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Սերժ Սարգսյանը խոսել է նաև խաղաղության համաձայնագրի մասին, ասել, որ դա մոլորեցնող է և միակողմանի, խոսելով նաև բանակցային գործընթացի մասին, հնարավորություն տեսնում է դա վերադարձնել միջազգային օրակարգ, բանակցողին փոխվելու և նաև այսպիսի ձևակերպում է արել, որ համարժեք իրավական գնահատականի արժանանան վարչախմբի գործողությունները։ Խնդրում եմ։ Դժվար է մեկնաբանել այս անիմաստ հայտարարությունները, պետք է ասել հետևյալը։ Ես ձեզ բոլորիդ ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի, եթե չեմ սխալվում, օգոստոսն էր կամ սեպտեմբերի սկիզբն էր, Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի ուղիղ հովանավորության տակ գտնվող ուժերը և Դաշնակցության Լեռնային Ղարաբաղում իրականացրեցին իշխանափոխություն։ Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց։ Իրենց ուժերը ընտրեցին պարոն Շահրամանյանին։ Այդ նույն օրերին, այսօրվա պես ես հիշում եմ, Ազատության հրապարակում անցկացնում էին հանրահավաք, որտեղ լրագրողները, եթե չեմ սխալվում, նույնիսկ Նարեկն էր կարող է, բայց վստահ չեմ, կամ Փայլակն էր, մոտեցան Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, հարցրեցին, ինչպես եք գնահատում իրադարձությունները Ստեփանակերտում, ասեցին շատ լավ, ուրախ ենք, հույս ունենք, որ նույնը տեղի կունենա Հայաստանում։ Դրանից օրեր անց կամ շաբաթներ անց Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Այս մարդկանց, և Ռոբերտ Քոչարյանի, և Սերժ Սարգսյանի ամբողջ քաղաքական հետագիծը, սկսած 1998 թվականից, նվիրված է հետևյալ ֆորմուլային։ Այդ ֆորմուլան կայանում է հետևյալում. դրոշակ դարձնել Լեռնային Ղարաբաղը, դա օգտագործել Հայաստանում իշխանություն զավթելու համար, ի դեպ, երբ որ ասում են իշխանազավթում, իշխանազավթումը կիրառելի է միայն Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի բոլոր տարիներին, որովհետև այդ մարդիկ մեկ անգամ իրանց կյանքում ընտրություն հաղթած չկան։ Զավթել, ներողություն, զավթել իշխանություն, հեսա այդ հարցը կտա կպատասխանեմ։ Զավթել իշխանությունը այդ պատրվակով, կեղեքել, հարստահարել, թալանել Հայաստանի ժողովրդին, ու այսենց, այս է իրանց կյանքը։ Իրանք ուրիշ քաղաքականություն չունեն։ Իրանք թքած ունեն թե Հայաստանի ինքնիշխանության վրա, թե ժողովրդավարության վրա, եթե հարցնեք որտեղից էին պնդումը, որովհետև Սերժ Սարգսյանը մի մարդ է, որ 2018 թվականին ասում է Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի, 2025 թվականին ասում է իշխանազավթում է տեղի ունեցել։ Մի հարց էլ տամ, էլի, եթե ինքը ասում է, որ հայ ժողովուրդը սխալվեց, մեծ հաշվով դա էր ասում երևի Սերժ Սարգսյանը, չէ՞, որ մոլորեցրին հայ ժողովրդին։ Լավ, ենթադրենք, իր տրամաբանությամբ մոլորեցին, մոլորեցրին։ Հետևաբար ինչու է 2018 թվականին տեղի ունեցած իշխանազավթում։ Ո՞վ ա ումից զավթել իշխանությունը, ոնց, ինչ մեխանիզմով, թող պատասխանի։ Ասում եք ընտրություններին, ասում եք ընտրություններում հաղթած չկան, բայց պատերազմներում էլ պարտված չկան։ Ո՞ր իշխանության ժամանակ ենք ավելի շատ կորուստներ ունեցել։ Սերժ Սարգսյանի, Քոչարյանի, թե ձեր իշխանության ժամանակ։ Սերժ Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը իմ նկարագրած հետագծի բերումով մեծագույն դերակատարություն և մեղք ունեն Լեռնային Ղարաբաղի հայաթափման հարցում և դրա վերջին արարը այն էր, ինչ ես նկարագրեցի, երբ որ իրենք Լեռնային Ղարաբաղում իրականացրեցին իշխանափոխություն և դրանից շաբաթներ կամ օրեր անց Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Եթե դա չլիներ, ձեզ կհաջողվեր Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգ ապրելու հարցը Լեռնային Ղարաբաղում միջազգային մեխանիզմներով ապահովել։ Մենք ամեն ինչ անում ենք։ Չէ, բայց կստացվեր, պարոն Դուք հիմա հիպոթետիկ հարց եք տալիս, ես կարծում եմ կստացվեր։ Նրանց տապալելու այդ Այո, ես դա ես այո, ես մեղադրում եմ իրենց տապալելու մեջ դա, և ես ասում եմ, որ մենք անում էինք ամեն ինչ, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարողանար անվտանգ ապրել Լեռնային Ղարաբաղում, բայց հետո եղավ այն, ինչ եղավ։ Բայց ձեր օրակարգի նշաձողը իջեցնելուց անցել էր ավելի քան 1 տարի, բայց դուք ոչ մի կերպ չէիք ասում, թե չէիք ամեն դեպքում բացահայտում Ախր մենք բազմիցս, ախր մենք բազմիցս խոս, բայց թողեք պատասխանեմ ձեր հարցին։ Ես լսում եմ ձեր հարցը և ասում եմ, մենք բազմիցս ենք խոսել սրա մասին, մենք բազմիցս ենք խոսել, որ այն ժամանակ մեր քաղաքականությունը միտված էր նրան, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները ուղիղ բանակցեն Ադրբեջանի հետ, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և իրավունքների շուրջ։ Խոսվել է նրա մասին, այդ թվում արտգործնախարարության վերջին պատասխանի մեջ ձեր լրատվամիջոցին, եթե չեմ սխալվում, ի դեպ, որ կային նախաձեռնություններ, այդ թվում հանդիպումների երրորդ երկրներում։ Խոսվել է նաև այն մասին, թե ովքեր նախընտրեցին Եվլախը օրինակ Ինտեգրացիայի օրակարգն էր պարտադրում Բաքուն, ասում էր լուծարեք ամեն ինչ եւ եկեք ինտեգրացիայի, դա էր ձեր Իսկ ներողություն, իսկ Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյանի կողմից Լեռնային Ղարաբաղում իշխանափոխության իրականացումից հետո այդ լուծարումը տեղի ունեցավ, թե տեղի չունեցավ։ Այդ լուծարման, ներողություն, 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 մի վայրկյան, թողեք, ես պետք է ավարտեմ։ Ես պետք է ավարտեմ։ Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը մենք ենք ստորագրել, թե իրենց պրոտեժեները։ Ես էլ ձեզ պատասխանում եմ այն, ինչ բխում է ձեր հարցից։ Այն օրակարգը, որ դուք անընդհատ ասում եք, որ դուք ապահովել Հերթով բանավիճեք ինձ հետ, հերթով բանավիճեք ինձ, հերթով ինչու եք, ինչու եք, ինչ է։ Դե հիմա կարելի է ամեն, դե կարելի Նիկոլ Փաշինյանը չի հերքում, որ այդ փաստաթղթի փաստաթուղթ ենք քննարկում։ Մարդիկ բան են ստորագրել, ինչ նշանակում արդ ոչինչ է։ Խնդրեմ։ Պայմանագիրը չէի հարց, այդ հրամանագիր։ Ես հարցնում էի, դուք փոխեցիք Արցախի բանակցությունների ամբողջ տրամաբանությունը, այսինքն ապրիլին 2022-ի, երբ որ ասացիք, որ պետք է իջեցնել նշաձողը եւ խոսել իրավունքներից եւ Իսկ դուք նկատել եք, որ իսկ դուք ներողություն, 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 ներողություն։ Միջազգային լայն կոնսոլիդացիա, բայց ապահովեց այդ կոնսոլիդացիան։ Ովքեր էին խոստանում այդ կոնսոլիդացիան։ Տեսեք, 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 Դուք իրավացիորեն նշում եք, որ մենք ասացինք, որ որպեսզի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգություն եւ իրավունքները ապահովվի, մենք պիտի իջեցնենք նշաձողը մեր տրամաբանության մեջ։ Հասկացա, թողեք որ պատասխանեմ։ Եվ մենք իջեցրեցինք, ինչպես դուք դա ասում եք։ Եվ այն ժամանակ էլի Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի խմբակը իշխանազավթների, նախկին իշխանազավթների եւ Լեռնային Ղարաբաղի գրեթե ամբողջ էլիտան, այսինքն մեծ մասը կուսակցությունների, նախկին նախագահները, այդ պահի նախագահները մեզ ասեցին, ասում էին, դավաճաններ, այսինչ եք անում, ոչ մի դեպքում անկախությունից պետք է շարունակենք խոսել Լեռնային Ղարաբաղի անկախության մասին, այնտեղ նաև եթե չեմ սխալվում, ազգային ժողովն էր Լեռնային Ղարաբաղի հայտարարություն ընդունում, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ 7 շրջանները նույնպես Լեռնային Ղարաբաղի մաս են եւ այսպես շարունակ։ Մի խոսքով ստանդարտ դավաճան քվեականներ, մենք հայրենասեր ենք եւ այլն, ինչպես եք հանդգնում խոսել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության մասին եւ չխոսել անկախության մասին եւ այլն եւ այլն։ Հիմա 2025 թվական, ընդ որում ես ինչ որ ասում եմ իրենց դիրքորոշումը, ըստ էության իրենց դիրքորոշումը հետագայում դարձավ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների էլիտայի դիրքորոշում։ Եվ ընդհուպ մինչև 2023 թվականի էթնիկ զտումը իրենք այդ դիրքորոշման շրջանակներում էին եւ մեր այսպես ասած իջեցված նշաձողի տրամաբանությանը դեմ էին եւ մեր քաղաքականությանը դեմ էին։ Իրենք գնացին իրենց քաղաքականության, թողեք ավարտեմ։ Արդյունքում հիմա դուք լսել եք մի հատ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչ էլիտայի խոսի օրինակ անկախության մասին։ Իրենք խոսում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների մասին։ Հիմա ներողություն, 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 ներողություն։ Այսինքն, երբ որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այնտեղ էր եւ մենք առաջարկում էինք խոսել դրա մասին, իրենք մեզ ասում էին դավաճան եւ իրենք նախընտրեցին գնալ այլ ճանապարհով։ Կրկին Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի դրդմամբ։ Հիմա, երբ որ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում է իրականացվել, նոր եկել են մեր ասածին։ Ուշ ինչպես միշտ։ Ի դեպ, մի հատ էլ առիթ օգտագործելով մի բան էլ ասեմ, հա, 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 Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանազավթ խմբակների կողմից եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի նախկին իշխանությունների որոշ շրջանակների կողմից փորձ է արվում ցանկացած քննադատություն, որ իշխանությունը ուղղում է իրենց, կրկնում եմ, իրենց, այսինքն Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի խմբակներին կամ Լեռնային Ղարաբաղի էլիտայի որոշ ներկայացուցիչներին։ Իրենք փորձում են դա վերագրել որպես խոսույթ ուղղված Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ։ Ես ուզում եմ Լեռնային Ղարաբաղի մեր ժողովրդին, որոնք նույնն են ինչ ես, մենք նույն հայն ենք, իրենք մեր քույրերն ու եղբայրներն են, մեր ընտանիքի անդամներն են, ասել, որ կառավարությունը ոչ մի հակաղարաբաղյան սենտիմենտ չունի եւ թող հեռու հեռու ուղարկեն իրենք այս ավանտյուրիստներին, որոնք փորձում են հակադրություն մտցնել Հայաստանի կառավարության եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի միջեւ։ Հիմա հերթով։ Իմ հարցի հետ Մի վիճեք, մի թիրախավորեք իրար, խնդրում եմ։ Ռուբինյան, դուք որ ասում եք հակաղարաբաղյան որևէ բան չկա, բայց օրինակ Նիկոլ Փաշինյանն ինչ էր ասում ազգային ժողովի ամբիոնից, ասում էր բան, միտինգի մատերիալներ, հա, արցախցիների մասին Ինչ եք հենց հիմա խեղաթյուրում։ Ինքը ոչ թե ասում էր, որ արցախցիները միտինգի մատերիալ էին, այլ ասում էր Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ու իրենց խմբակները փորձում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդին դարձնել միտինգի մատերիալ։ Համաձայն եք, դրանք տարբեր բաներ են։ Հա, բայց դա Պարոն, ձեր ասացի հետ կապված մի հարց տալ։ Դուք նկարագրեցիք ամբողջ այդ պրոցեսը, բայց դուք կասեք, օրինակ, այդ ընթացքում միջազգային ինչ կոնսոլիդացիա ձեզ հաջողվեց ապահովել այդ օրակարգի շուրջ։ Ովքեր էին, օրինակ, երաշխավորում, որ արցախցիների իրավունքների եւ անվտանգության շուրջ կլինի կոնսոլիդացիա եւ աջակցություն։ Ջորջ ջան, բայց դուք ինձ ասում եք ինչ եղավ այդ օրակարգը, ես ասում եմ ինչ եղավ այդ օրակարգը։ Այդ օրակարգ, սպասեք մի հատ, լսեք էլ։ Այդ օրակարգը ավարտվեց հետեւյալով. Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը իրենց պրոտեժեների հետ միասին Լեռնային Ղարաբաղում իրականացրեցին իշխանափոխություն։ Այդ իշխանափոխությունից, սպասեք, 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 հեսա դրան էլ կանդրադառնամ։ Իրականացրեցին իշխանափոխություն, այդ իշխանափոխություններից օրեր անց Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցավ էթնիկ զտում։ Պարոն Ռուբինյան, Նիկոլ Փաշինյանը ասում է, երբ որ ինքը 2019-ին ստանձնում էր բանակցային այդ հեղափոխությունից հետո ստանձնում էր այդ բանակցային փաթեթը, այդ դրանով արդեն նախանշվում էր Լեռնային Ղարաբաղում պետական կարգի լուծարումը։ Հիմա դուք ասում եք, ես իրեն եմ մեջբերում։ Հիմա դուք ասում եք ստորագրվեց հրամանագիր, այսինքն ի վերջո երբ է լուծարման ընթացքը երբ նախանշվեց, այսինքն լուծարման ընթացքը համարում էր այն բանակցային փաթեթը, որ ստացել էր լուծարման ընթացքը, եթե դուք խոսում եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթներից մեկի մասին, այս վերջերս, այդ տրամաբանությունը ցավոք դրված է եղել Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցությունների ամենասկզբից, որովհետև ամբողջ միջազգային հանրությունը Լեռնային Ղարաբաղը ճանաչում էր Ադրբեջանի մաս։ Եթե դուք հարցնում եք ինչով ավարտվեց այդ ամբողջ պատմությունը, այդ ամբողջ պատմությունը ավարտվեց, երբ որ Լեռնային Ղարաբաղում իրականացրեցին իշխանափոխություն, դրանից օրեր անց Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցավ էթնիկ զտում, Սամվել Շահրամանյանն էլ ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը։ Հիմա վերադառնանք ձեր հարցին։ Հիմա այդպիսի բան չի եղել։ Այդպիսի ես էլ ասում եմ, լուծարման փաստաթուղթը իրեն ուղարկել են, չի հերքել։ Իրեն հարց են տվել, ինքը ասել է չեմ հերքում։ Ինքը ասել է, որ այո, ինքը ծանոթ է եղել այդ լուծարման փաստաթղթին եւ խմբագրման աշխատանքներ արվել են։ Նիկոլ Փաշինյանը ասել է սխալ եք ասում դուք։ Սխալ եք ասում։ Ես էլ ասում եմ դուք սխալ եք ասում։ Սխալ եք ասում։ Կճշտենք։ Հետո կնայենք իրար հետ։ Կնայենք իրար հետ։ Փաստաթղթի մասին, եթե չեմ սխալվում, այդ ժամերին տեղեկացրել են, բայց Հայաստանի Հանրապետությունը փաստաթղթի կազմմանը, խմբագրմանը որևէ մասնակցություն չի ունեցել։ Պարոն Ռուբինյան, դեպքերում հաջորդականություն եք հիշեք, երբ Շահրամանյանին եք ասում լուծարման փաստաթուղթն եք մեջբերում, դրանից առաջ Նիկոլ Փաշինյանը գնաց Շարլ Միշելի հետ հանդիպման, ասաց Արցախը ճանաչում եմ Ադրբեջանի մաս, ճիշտ է։ Այսինքն դա Նիկոլ Փաշինյանն է արել։ Ախր որ հարցերը տալիս եք, գոնե այդ հարցերը ճիշտ ձևակերպեք, որովհետև ես միշտ կարծել եմ, որ լրագրությունը ինքը տենց մոտավորապես գիտություն, հա, բայց մի ընդհատեք ինձ։ Լրագրությունը ինքը տենց մոտավորապես աշխատանք չի, էլ է։ Իմ մայրն էլ է լրագրող եղել ի դեպ, ես ամենայն հարգանքով եմ դա ասում, դուք նույն թերթում եք աշխատել ի դեպ, տարբեր տարիներ։ Ինքը մոտարապես բան չի, էլի, նախ Նիկոլ Փաշինյանը Շարլ Միշելին չի գնացել Պրահայում ասի, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Պրահայում ոչ թե ստորագրվել է, այլ ընդունվել է հայտարարություն, որը հրապարակել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ըստ այդ հայտարարության Հայաստանը եւ Ադրբեջանը վերահաստատել են, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Հա, սպասեք, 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 սպասեք։ Հա։ Այո, այո։ Ահա։ Լրագրությունը բացի նրանից, որ ինքը մոտավորապես մասնագիտություն չի, նաև լրագրությունը ենթադրում է, որ երբ որ լրագրողը հարց է տալիս, պիտի լսի պատասխանը, եթե էլի հարց ունի, եթե Եթե լսի պատասխանը, եթե բավարարված չլինի, թրեյնինգ չէ, բայց ես իմ մտքերն եմ արտահայտում, կարծում եմ իրավունք ունեմ։ Դա ոչ թե գիտելիք է, այլ պարզ երևի գիտակցություն, գուցե ֆայն, բայց հա, ինչ է ենթադրում նաև լրագրությունը, որ հարց եք տալիս, լսեք մինչև վերջ, եթե չի բավարարի, ճշտելու բան կունենաք, մի հատ է հարց կտաք, մի հատ է կպատասխանեմ։ Մեր ընդդիմադիրները, ընդ որում ընդդիմադիրները այս հարցում ոչ միայն երկրի ներսում, այլ դրսում, ասում են, որ 2022 թվականի Պրահայի հայտարարությամբ հնարավորությունից զրկվեց ռուս խաղաղապահ զորախումբը որևէ բան անելու Լեռնային Ղարաբաղում եւ հետեւաբար դրա պատճառով 2023 թվականին ոչինչ չարեց։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Պրահայի հայտարարությունը ընդունվել է 2022 թվականի հոկտեմբերին, իսկ Փառուխի, Խծաբերդի եւ այլ դեպքեր, իսկ հիշեցնում եմ ինչ դեպքեր են, երբ որ ադրբեջանական զինված ուժերը օրինակ գրավեցին Խծաբերդ գյուղը, վերցրեցին վերահսկողության տակ, մինչեւ այդ ՊԲ վերահսկողության տակ էր, դրանից հետո ադրբեջանական։ Նույնն էլ Փառուխը։ Դրանք տեղի էին ունեցել 2022 թվականի հոկտեմբերից առաջ։ Հետևաբար ասել, որ ռուս զորախումբը, այո, ինչ որ հայտարարության պատճառով էր, որ չմիջամտեց, փաստագրված է, որ այդպես չէ։ Հաջորդը 2022 թվականի Պրահայի հայտարարությունից հետո, եթե չեմ սխալվում, 2023 թվականի սկզբներին էր, հունվարին կամ 22-ի վերջերին, ընդունվել է այլ եռակողմ հայտարարություն եւս Սոչիում։ Ժամկետը կարող է սխալ ասեմ, բայց նոյեմբեր, մեկ ամիս անց, որը ստորագրել են Հայաստանի վարչապետը, Ադրբեջանի նախագահը եւ Ռուսաստանի նախագահը, որում նշվում է, որ կողմերը վերահաստատեցին ռուս խաղաղապահ զորակազմի անհրաժեշտությունը եւ կարեւորությունը։ Հետևաբար փաստարկը, որ Պրահայի փաստաթղթով, փաստաթղթով չէ, հայտարարությամբ որևէ բան էր փոխվել Լեռնային Ղարաբաղի ռուս խաղաղապահների որևէ ֆունկցիայում, հա, հիշում եմ, որևէ ֆունկցիայում, հիշում եմ, որովհետև դուք հարցը տալիս եք Պրահայի հայտարարության մասին, ես ուրիշ տեղ չեմ տանում, ես ուրիշ տեղ չեմ տանում, ես դուք հարց տվեցիք, փորձելով ձեր հարցը կապել, հարցով կապել Պրահայի հայտարարությունը էթնիկ զտման հետ, ես էլ ձեզ ասում եմ, թե որն է կապը իրականում։ Պետք է այդ դեպքում ապրեն արցախցիները։ Մի վայրկյան, մի վայրկյան, ես հիմա այս հարցին կպատասխանեմ, հաջորդն էլ ձեր հարցին կպատասխանեմ։ Եվ հետևաբար Պրահայի հայտարարությունը որևէ կերպ որևէ բան չէր փոխել ոչ ռուս խաղաղապահ զորակազմի ֆունկցիաներում, ոչ կարգավիճակում, ոչնչում։ Էլ չեմ ասում, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն ռուս խաղաղապահ զորակազմի գոյությունը եւ ներկայությունը Լեռնային Ղարաբաղում պայմանավորված չէր ոչ Լեռնային Ղարաբաղի այս կամ այն կարգավիճակով, ոչ Հայաստանի եւ Ադրբեջանի այս կամ այն դիրքորոշմամբ այս կամ այն հարցի շուրջ, այլ սևով սպիտակին գրված էր, որ 5 տարով է այնտեղ երկարաձգմամբ, եթե կողմերից որևէ մեկը 6 ամիս առաջ չի ասում ոչ։ Նիկոլ Փաշինյանը վիճակով պետք է արցախցիները 6600 քառակուսի կիլոմետրը ճանաչում եմ Ադրբեջանի, ոչ մի բան իրենից չէր ներկայացնում այդ հայտարարությունը։ Լսում եք դուք ինչ էի ասում։ Ես ձեզ ասում եմ, ես ձեզ ասում եմ ձեր հարցի համատեքստը հետեւյալն է։ Ձեր հարցի համատեքստը ասում է, որ քանի որ ընդ որում այդ ձեր հարցի համատեքստը չի միայն, էլի, մեր ընդդիմադիր խմբակների եւ նաեւ դրսից նրանց, ինչ ասեմ, ձայնակցողների հետեւյալ թեզն եք դուք կրկնում, որ Փաշինյանը Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի մաս Պրահայում, հետեւաբար տեղի ունեցավ էթնիկ զտումը։ Այն փաստը, որ ռուս խաղաղապահ զորակազմը այնտեղ էր եւ ոչինչ չարեց, չնայած պիտի աներ, ոչ մեկի չի հետաքրքրում։ Այն փաստը, որ Լեռնային Ղարաբաղի իշխանություններին հորդորեցին, օրինակ, չգնալ բան, չգնալ Սոֆիա կամ Բրատիսլավա եւ գնալը Եվլախ, դա ոչ մեկին չի հետաքրքրվում։ Ներողություն, ներողություն։ Այն փաստը, որ Լեռնային Ղարաբաղի էլիտան մեզ ասում էր դավաճաններ, այս ինչ եք անում, բայց ի վերջո իրենց ներկայացուցիչը ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարումը, դա ոչ մեկի չի հետաքրքրում։ Պարոն Ռուբեն, 10 օրվա իշխանությանն եք մեղադրում, ձեր ամբողջ քաղաքական Ես 10 օրվա, ես 10 օրվա իշխանության չեմ մեղադրում։ Դրա համար ասում եմ Լեռնային Ղարաբաղի քաղաքական էլիտան։ Պարոն Ռուբինյան, Սերժ Սարգսյանը։ գնացին, հա, Եվրոպայում բանակցել, դուք ինչ էիք անում, որ Արցախի իշխանությունները կարողանային հաղթահարել Մոսկվայից եկող ճնշումները եւ կարողանային գնալ Եվրոպայում բանակցելու, որովհետեւ այդ շրջանում մեծ ճնշում է եղել։ Բայց այդ պնդումը որտեղից եք անում։ Ես ոչ, հաստատում եմ, ոչ հերքում եմ, բայց եթե Արցախի գործիչներն են հայտարարում, խնդրում եմ իրենց հարցրեք, թող հրապարակայնորեն հայտարարեն, իմանանք այդ ինչ ճնշում։ Ադրբեջանն է վերջին պահին հրաժարվել, տոմսերը առել են, բայց հրաժարվել է Ադրբեջանը։ Հա։ Դե խնդրում եմ, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հենց այն պաշտոնյաներից հրապարակային հարցրեք, որոնք այդ պահին պաշտոնյա են։ Խնդրում եմ հարցրեք, ինձ էլ հետաքրքիր հրապարակայնորեն իրենք ինչ կասեն։